Արցախի նախագահի մամուլի խոսնակի կողմից հայտարարություն արվեց, որ Արցախի պաշտոնական Արցախը պատրաստ է եզդի փախստականներ ընդունել եւ նաեւ պատրաստ է լուծել կացարանի խնդիրը, սակայն պետք է նշել, որ փախստականների եզդի փախստականների Հայաստան տեղափոխումը ավելի բարդ գործընթաց է, քան կարելի է պատկերացնել։ Փախստականներ տեղափոխել չի նշանակում միայն այստեղ փախստականներին Իրաքից վերցնել եւ վերել Հայաստան։ Դա լուրջ խնդիր է, առաջին հերթին վիզային խնդիրը, Թուրքիան սպային գոնե չի թույլատրում իր տարածքը որևէ փախստականի մուտք, առավելևս եթե խոսքը վերաբերում է դեպի Հայաստան, դեպի Արցախ տեղափոխելում, այն պարագայում, երբ առկա է Արցախի գործոնը, ինչ Ղարաբաղի եւ Ադրբեջանի կոնֆլիկտի գործոնը, հետո արդեն տեղափոխման հետ մի շարք հարցերն առաջ գալիս։ Հենց գլխավոր հարցը այն է, որ ի տարբերություն Սիրիա հայերի, որոնք կարողացան այստեղ մնալ, ադապտացվել եւ բնակություն հաստատել, ինչ որ որոշ չափով, եզդիները չեն տիրապետում հայերենին։ Տիրապետում են, քանի որ այնտեղ գյուղերի բնակիչներ են, տիրապետում են միայն տեղի արաբերենին եւ եզդիերենին։ Այսինքն ընկնելով հայկական միջավայր, նրանց առաջին հերթին հենց այդ լեզվային մշակութային արգելքն է առաջ գալիս։ Եվ լեզվային արգելքը իհարկե կարելի է բոլոր խնդիրները լուծելի են, հենց այդ խնդրի լուծման նպատակով գոնե 1 տարի պետք է ինչ-որ գործողություններ արվեն եւ նրանց Հայաստանի պայմաններին սովորեցնելու համար պետք է ինչ-որ տրեյնինգներ անցկացվի եւ նրանց ուսուցանվի, թե ինչպես պետք է ապրել Հայաստանում, ինչով կարելի է զբաղվել, եւ հենց դրա համար անհրաժեշտ է գոնե 1 տարի ինչ-որ միջոցներով նրանց համար ստեղծել, այսպես ասած, այդ 1 տարի նրանց համար բուֆերային ժամանակաշրջանին է, որով նրանք կհարմարվեն տեղի պայմաններին։ Եվ գոնե այս պարագայում մենք ունենք այն ռեսուրսները, որ կարող ենք մեզ թույլ տալ եւ 1 տարի նրանց համար անվճար ինչ-որ սնունդ, անվճար ուտելիք, հագուստ մատակարարել, եւ գլխավոր խնդիրը կարծում եմ դա է։ Մնացած պայմաններով Հայաստանը իհարկե շատ լավ երկիր է եւ մենք եզդիներս էլ դարերով այստեղ ապրում ենք ու որևէ ողոք չունենք, այսինքն գլխավոր խնդիրը կայանում է այստեղ այն ժամանակահատվածին, որում պետք է իրենք ադապտացվեն միջավայրին։ Ու ինչ վերաբերում է արդեն Հայաստան եկողներին, տեղեկացնեմ, որ դեռևս Հայաստան ոչ մի փախստական չի եկել ու կարծում եմ մոտակա ժամանակներս, եթե չլինի լուրջ դոնոր, լուրջ ֆինանսավորող փախստական, դժվար է այստեղ բերելը, որտեղ մենք էլ քաշ գիտակցում ենք, որ նրանց տեղափոխելով Արցախ մենք ավելի լուրջ խնդիրներ ենք ստեղծում նրանց համար։ Եվ առաջին հերթին, եթե լուծվի ֆինանսավորողի խնդիրը, նրանց որոշակի ժամանակ գոնե 6 ամիս ժամանակահատվածում նրանց, այսպես ասած, գումարներ տրամադրողի խնդիրը, կարծում եմ կկարողանանք տեղափոխել։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստան չտեղափոխելու դեպքում, այստեղ արդեն տարբերակները այն են, որ պետք է եզդիական տարածքները ազատագրեն եւ փախստականները հետ գրեն։ Մեր գերխնդիրը այն է, որ պիսի եզդիները մնան իրենց բնորանում, իրենց միջավայրում, այսինքն ինչպես գիտեք, հյուսիսային Իրաքի եզդիների հայրենիքն է, եւ այս հայրենիքից կտրվելու դեպքում արդեն մնացած Թուրքում գտնվող եզդիները, այդ թվում Հայաստանում գտնվող եզդիները շատ արագ կոչնչանան։ Իսկ այլ առաջարկներ, որ Հայաստանը կարող է անել։ Հայաստանից մեր խնդրանքը առաջին իսկ օրերից եղել է հումանիտար օգնության եւ դիվանագիտական օգնությունը, քանի որ մեր միշտ ցույցերից հետո արդեն հումանիտար օգնության մասով խոսակցություններ կան եւ որոշումը կայացել է, չնայած գումարը դեռ չի փոխանցվել, սակայն մեր համար գերագույն խնդիրը դիվանագիտական օգնությունն է, որովհետեւ Հայաստանը կարողանա հայաստանի եզդիների ձայնը բարձրացնել միջազգային ակցիաներում։ Ինչպես գիտեք, մակում արդեն բարձրացանվել է, սակայն այս աշխատանքը պետք է չավարտվի մեկմարմնում բարձրացանելով։ Հայաստանը առաջին հերթին պետք է ինքը ընդունի այդ ցեղասպանությունը, ընդունի ինչ որ օրինագծով այդ ցեղասպանությունը ամրագրվի եւ որոշակի լծակներ պետք է գործի դրվեն, որպեսզի այլ երկրներում միջազգային արձաներում այդպես այդ հարցը բարձրացվի եւ եզդիների ցեղասպանությունը ինչ որ առաջին հերթին կանխվի, այս պահին կասեցի, որտեղ հումանիտար օգնության ցեղասպանություն չեն կանխում, որոշակի ուժերի ազդեցությամբ պետք է ցեղասպանությունը կանխել եւ կանխելուց հետո էլ պետք է ինչ-որ միջոցներ ձեռնարկել, որպեսզի դրանք իրավական կերպով միջազգային հարթակներում ամրագրվի որպես ցեղասպանություն։